Was bei Kalle, was bei Nazatagrakan bei Kalle, lüft doch, wurde wir mecke, ich wurde an und nicht schöpfen erst bei Kalle. Aber ich bin ja bis am Ende, als die anderen Apatutia bei Kalle. Ես հայտ աս մտրճանի այլն է նահատակված հերոս։ Կղաս երբ որ մտավ առաջին անգամ Արցախ, դա օկտեմբերի 14-ը, իթ առաջին անգամ ոտ դրեց Արցախ հողի վրա։ Միջ այդ, այդ առաջին օրվանից որ դրեց Արցախ հողի վրա, 100 օր հետո նա պետք է զորացրվեր։ Կլոր հարուն հետո նա պետք է վերադառնար տուն, մենք իրան գրկենք, ողջագրվենք, իր պարտքը համարենք ատարած հայրենիքի հանդեպ։ Այնպես ստացվեց, որ ես ծառան այդ զորամասից, իսկ ինքը ծառայում էր Հայաստանի զորամասում, որոշ մարդիկ հիմա ինչ-որ անուններ են կրծելում, Հայաստան, Արցախ ինչ-որ բաժանումներ են անում։ Ես հիմա հարց եմ տալիս, եթե այնտեղ Հայաստանի զորամասից ստանում են, ինչու, եթե Արցախ ուրիշ է, ինչու են Հայաստանից ստանում, չէ՞ որ դա ուրիշ է։ Բնականը պետք է տանեն, գնային, բայց հետո այդպիսի անուններ չպիտի կրծելեն, Արցախ կամ Հայաստան բաժանեն իրարից։ Ինչու իրան ստարան, որովհետև հուրիշյան մարդերին իրանք այնպեսի ջարդ էին տվել թշնամին, իրանք ցույց էին տվել իրանք զորությունը, ու դարվել է գեներալ Խաչատուրովի գլխավորությամբ, իրանք այնպեսի մի հատ ուժ էին ցույց տվել այդ թուրքերին, ինձ տղային Մարկոսներով, Կաուշյան հրամասի Մարկոսներով, տասնյակ աշխաններ են ոչնչացրել, ու մի պահ այնպես ստացրեց, որ զանգ ստացա այդ օրերը տղայից, ու դա այնպեսի հրաժեշտու զանգ էր, ինձ համար մեր ընտանիքի համար պատերազմը սկսել էր դեռ հուլիսին, ասեց պահ, սա այն վերջի զանգն է, զանգել են, որ հրաժեշտ եմ, ու այդ պահին ոտքերը կարծես գետից կտրվեցին և ես օդում էի, բայց ինչ որ ձերի ինձ տիրապետության ասեցի տղաց, տիրապետիք ես, կմ բոլոր մտավոր բոլոր բնակությունները ներդիկ և հաղթիր թշնամուն, և այդպես է ստացվեց, իրան բարի բախտաբար հաղթեցին իրանց գերազանցով թշնամուն ուժին, և գիտեք արդյոքը մենք ինչպեսի արդյոք ունեցան, իսկ այդ ծավոք այդ հաղթանակած դերերանները, սպաները անմիջական մասնակցություն չունեցան զոտ Ղարաբաղյան պատերազմում, որովհետև ինչ որ ազգանուներ Գերագույն գլխավոր հրամանատարին դուր չէր գալիս, չգիտեց ինչու մեր զինվորների անվտանգությունը ավելի զորադարձեց, քան ինչ որ քաղաքականություն, ինչ որ ազգանուներ, որպեսի Խաչատուրովներ, որպեսի գեներալ Խաչատուրովներ, որի մուտքը արգելվում էր բունկեր, որպեսի ինքը իր փորձառությունը ներդրել մեր հաղթանակ պատերազմում, և ինքը հենց երրորդ կորպուսը նաև չթույլատրվեց, որ ամբողջապես ինքը մասնակցեր պատերազմին, այլապես կարող էր պատերազմի արդյունքը լրիվ ուրիշ լինել, պատերազմը այնպես գնաց, որ հատիկ մեր լավագույն Մարկոսները լավագույն տղերքի հատիկ առանձին ու տատարվեցին ու ոչնչացրեցին, ու երբ տղաս առաջին անգամ ոտ դրեց Արցախ, ինքը տարակուսած էր, ինչից էր տարակուսած, ու դա զարմանում էր, ոնց մինչև հիմա մենք ընտանիքով չենք, մենք չենք մտել Արցախ, չենք տեսել այդ երկիրը, այդ հրախտավայրը, զարմանում ու ոնց մենք մինչև հիմա չենք ունեցել, որտեղ շատ տեղեր էի գնացել, ու ինքը մի անգամից սիրահարվել էր այդ Արցախին, այդ հողին, ու որոշել էր, որ այդ կրիները հաղթանակով ավարտելուց հետո գալի արտոն, և ուսով ամեն ինչ իրեր հերթին անելով,
իր գալուցները ներդնելով գալու է եւ Արցախում փոխքնի եւ ցուն արմի այնքան է սիրահարվել այդ օրին ու եւ գիտեք ընտանիքում ինչպես են ծնունդները ասենք տղա մայր կամ տղա հայր ու ոչ մի զրույց այդպիսի անմիջական զրույց չի լինում ինչպես քրոջ եւ երբոր միջեր ու երբոր աղջիկս իր երբոր հետ այդպիսի համակարգությունների մեջ է ինքը որպես քույր այդպես ծանր ապրում և անդած մտածում է իր երբոր մասին փորձում է փոքր ինչ այդպես զգուշություն մտցնել երբոր գործողությունների մեջ ինչ որ ասում է դե դու ինչ-որ կողործը արել ես ծանուշում կոտորել ես շատ իսամիներ ես ջարդել հիմա էլ թող ուրիշներ անեն այսպես ասած ենթադրաբար ասելով որ փոցի եղբայրը ինչ-որ զգուշություն ցուցադրելի այդ ընթացքում եղբայրը իրեն պատասխանում է դա մենք հետո իհարկե իմանում պատասխանում է դու չես հասկանում արեգի երբ որ հանդարտ չլինի Արցախը չեք լինի մենք ծերի ժողովուրդ չլինի Արցախը չեք լինի մենք ինչալու դիզ բախտաբար շատ ու շատ պետական լայվիներ հիմա չեն հասկանում դա ու չի հասկանում նիսվան զանգված մեր ժողովրդին ու դա մեր խթին դա որ պիսի մենք այն հատվածի հորը հիմա չի պատկերացնում դա մենք դա ասենք ասում ա Հարելի եթե չլինի Արցախը թուրքերը կգան մեր մանկության տուն կգրավեն այն կբռնաբարեն ու կուզեն, կսպանեն, ու հետո չի լինի ոչ մեր մահկության տունը, ոչ մենք, ու այդ դեպքում նոր, այդ դեպքում տղաս բավական փաստորեն լավատես է եղել, ասա այդ դեպքում նոր մնացածը բոլորը կհավաքվեն ու նոր կկռվեն, այդ դեպքում ինչու մենք հիմա չկռվենք, այդ դեպքում ինչու բոլորը չհավաքվենք ու թշնամուն դասան, որպեսզի ինքը չհասնի մեր Հայաստան, դա ասել է 20 տարեկան պայմանագրային զինծառայող Շերժանտ Հայկազմկրտչյանը. Սերժ ժողով, ձեզ թեկիչ բնականաբար հուզմունք եմ ապրում և ուզում եմ ներքը խոսել իստանդը ասել, կապած վերջին այդ արտահայտությունների հետ, ծնողների անունից իմացած, որ մենք հիմա հետամուտ ենք լինելու, որպեսզի 5000 տոհմածա, հայ տոհմածա, որը այդպես էլ պտուղ չի տալու, այդ 5000 տոհմածա անունից մենք հետամուտ ենք լինելու, որպեսզի մեղամուրը, պատերազմը, հրահրողը, Եվ որը կարող է 3 անգամ կանգնեցնել այդ պատերազմը եւ ինքը չարես դա, եւ որպես այդ մեղավորը պատժվի, ըստ օրենքի, ըստ արժանուղիս, եւ ինքը հետամուտ է լինելու, գործը, գիտեք, դատախազությունն է, որպեսզի այդ գործը իր բարձր ավարտը ունենա. Երկու խոսով երբ նվիրել, այստեղ շատ հնչեցին ազգագրական, ազգագրական երկեր, այդ կատարումը, որ հիմա ես ուզում եմ կատարել, մի քիչ տարբերվում է իր ոճով, որովհետև նա ուղղված է տղերքի կողմից, երկը այդպես էլ անվանվում է, նրանց խոսքը վերևից. Ու շատ ավելի ինքնուված է ոնցոր իրենց ծնողներին, իրենց հարազատներին, որ երկը ես ուզում եմ նվիրեմ առաջին հերթին մեր հերոսացին ծնողներին, նրանց հարազատներին, եթե մի փոքր ուզում եմ սիրելով տեղերի։ Спортсмен, видеокамера.
artık korunun yarası. Ne zaman gitmeyeceğim manası. Ne zaman gideceğim kıymatı. Ve bu herkesin doğru çıkan. Eski devler çok feda etsin. Sonra kalırsın.